հեղինակները առավոտից պնդում են, որ Երևանը դիմադրություն է ցույց տալիս քաղաքացիական պայմանագրի քարոզարշավին, այսօր Երևանում ընթացող, քանի որ առավոտից շրջում եք, շփվում հանրության ներկայացուցիչների հետ, դուք նման տպավորություն ստացել եք և արդյոք տեսնում եք այդ դիմադրությունը, որի մասին խոսում եք։ Դե գիտեք, ես որքան է տրամաբանական ես մեկնաբանեմ մի բան, որը տեղի է ունենում ուղիղ եթերում, ընդ որում, չգիտեմ, իմ Facebook-յան էջը հաստատ, բայց ենթադրում եմ լրատվամիջոցներն էլ են, չէ՞, ուղիղ եթեր տալի։ Դե, այսինքն որ 5-6, գուցե ավել տեսախցիկներով ուղիղ եթերում լուսաբանում, ես մի ասեմ ձեզ, ժողովուրդ, գիտեք ինչ, չէ, սա խիստ դիմադրում է Երևանը, կամ ասեմ, չէ, խիստ չի դիմադրում, դե մարդիկ թող նայեն իրանց հետևությունը։ 21-ի հետ որ զուգահեռ Դուք հարց տվել եք, հարգելի Ազատություն։ 21-ի հետ որ զուգահեռ անցկացնենք, 21-ի հետ որ զուգահեռ անցկացնենք, մեր ընտրական գործերի վիճակը էականորեն ավելի լավ, շատ ավելի լավ, անհամեմատելիորեն ավելի լավ, եւ դա այնքան ակնհայտ է, որ կարծում եմ հնարավոր չի դա չնկատել։ Շնորհակալություն։